Օգոստոսի 26-ին մայրաքաղաքում տեղի ունեցավ Երևանյան մարզական ամառ 2017 մարզամշակութային միջոցառման փակման պաշտոնական արարողությունը, որը կազմակերպված էր Երևանի քաղաքապետարանի սպորտի բաժնի աշխատակազմի կողմից։ Առաջին իսկ հայացքից զգացվում էր, որ հատուկ պատրաստակամության շնորհիվ Թումո կենտրոնի Բաքու մեծ մարզական արարողություն է կազմակերպված։ Միջոցառման նախապատրաստական աշխատանքները իրականացվել են քաղաքապետի խորհրդականի Գոր Վարդանյանի անմիջական մասնակցությամբ։ Միջոցառման հյուրերի շարքում էին վարչական շրջանի ղեկավարներ, քաղաքապետարանում գործող տարբեր բաժինների ղեկավարներ, աշխատակիցներ, սպորտի վարպետներ և սպորտասեր հասարակություն։ Մասնակցում են Երևանի 12 վարչական շրջանների 2004-2005 թվականներին ծնված պատանիներից կազմված թիմեր, յուրաքանչյուր թիմում 5 տղա, 5 աղջիկ։ Միջոցառումը վարում էր սիրված հեռուստահաղորդավարուհի Ձինա Ակոպովնան, ով մեծ սիրով շփվում էր մարզիկների, մասնակիցների և հյուրերի հետ ու նաև ապահովում երաժշտական կատարումներ երկարվեստի ու պարարվեստի ներկայացնելու ուղեկցությամբ։ Միջոցառման գլխավոր 3 խաղերի օգնությամբ մրցակցության էին դուրս եկել լավագույն թիմերը։ Հյուրերը վայելում էին ոչ միայն միջոցառումը, այլ նաև Գոր Վարդանյանի ուղեկցությամբ շրջում և գնահատում էին տարբեր սպորտաձևերում հանդես եկող մարզիկների ցուցադրական ելույթները։ Պարգևատրվեցին առավելագույն միավորներ հավաքած հետևյալ 3 թիմերը։ 3-րդ տեղում էր Նոր վարչական շրջանի թիմը, 2-րդ Շենգավիթ վարչական շրջանի թիմը, իսկ առաջին պատվավոր տեղ զբաղեցրած Նոր Մարաշ վարչական շրջանի թիմը արժանացավ Երևանյան մարզական ամառ 2017 թվականի մարզամշակութային միջոցառման գլխավոր գավաթին, որը անձամբ հանձնեց Գոր Վարդանյանը։ Սրանք բավականին հետաքրքիր են, բավականին համայնքների մեջ մրցույթներ ավելի այսպես հետաքրքրական են դառնում և կարծում եմ, որ արժանավորը կհաղթի։ Այս միջոցառման մասին շատ հաճելի է, բոլոր երիտասարդները զբաղվում են, նայում են, սովորում են, որը որ կասկածում է, որը որ ծխում է, արդեն ամաչում է, չի ծխում, ուզում է, դա մեծ միջոցառում է և պետք է Հայաստանի համար, առողջ ապրելակ է։ Նախ ողջունում եմ միջոցառման կազմակերպիչներին և կցանկանայի, որ նմանատիպ միջոցառում էլ ավելի հաճախակի լինի, որովհետև սա ստիմուլ է սպորտի մասայականացմանը և սա նաև ինչ որ պետք է մեր ազգին։ Կարևոր չէ, որ դառնանք պրոֆեսիոնալ սպորտսմեններ, կարևոր ունենանք ուժեղ զինվոր մեր բանակի, մեր պետությանը, հենց սա է գրավականը ամենաառաջինը։ Եվ սա հիանալի միջոցառում է երեխաների զարգացման համար, օգնում է երեխաներին կտրվել դրսից, առօրյայից և սպորտի միջոցով ցուցաբերել իրենց ուժերը։ Շնորհակալություն եմ ուզում հայտնել գեղեցիկ միջոցառման համար, որովհետև սա իրոք պետք է մեր երեխաներին։ Ես շատ եմ կարևորում նման միջոցառումները, հիմնական նպատակը, որ ավելի մասսայական է դառնում սպորտաձևը և սպորտը բոլորին համախմբում է, կապ չունի դուքենդո, շոտոկան, թե ասենք պարան քաշել, ամեն ինչը կարևորը, որ միասնությունն է, բոլորը մի նպատակ ունեն և բոլորը նայում են մի կետի վրա, դեպի հաղթանակ, դեպի հաջողություն, դեպի պարզ ճակատով բարձր պայել մեր Երևան քաղաքի պատիվը, ինչպես նաև ամբողջ Հայաստանը։ Կանացման գործում մեծ ներդրում է կատարում այս միջոցառում, ցանկանանք, որ հաճախ լինի այսպիսի միջոցառումներ և որքան երեխաներ շատ մարզվեն, այնքան մեր հասարակությունը կլինի ավելի առողջ։ Շնորհակալություն ևս մեկ անգամ և կմաղթեն, որ ամեն ինչ լինի այսպես ուրախ, զվարթ և շարունակական ծրագիր լինի։ Այսօր այստեղ սպորտային աշխարհի ներկայացուցիչներն էին հանդես գալիս, 12 վարչական շրջանների երեխաները, 10-ական թիմերով, 5 տղա, 5 աղջիկ և Երևան քաղաքում գործող տարբեր սպորտային կազմակերպություններ շրջակայքում այդ մրցումների կատարում էին ցուցադրական ելույթներ, այսինքն մեր նպատակներ ոչ միայն մրցումը, այլ մասսայականությունը և թիմային աշխատելը տարբեր սպորտաձևերի հետ համատեղ։ Ուզում եմ ավելացնել, որ այս բոլոր գործողությունները գտնվում են քաղաքապետի Տարոն Մարգարյանի ուշադրության ներքո, նա և Երևանը սպորտային քաղաք է։